Դել եկեղեցի։ Մենք խոսել ենք մի թեմամ, որի վերնագիրն է եղել, երբ Աստված է խոսում։ Ես չգիտեմ ինչ ես հիշում այդ քարոզից, բայց երբ որ ես այդ թեման քարոզում եմ, ես քեզ խոստացա, որ ես կխոսեմ մի թեմա, որի վերնագիրն է լինելու, ինչպես լսել Տիրոջ ձայնը, ինչպես լսել Աստծո ձայնը։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, իսկ ինչպես լսել Աստծո ձայնը, եւ երբ պատրաստվում էի այսօրվա քարոզին, այսօրվա ծառայությանը, Տերը մի ուրիշ ուղղություն տվեց։ Իսկ եթե Աստված խոսա, լավ, մենք ուզում ենք լսենք Տիրոջ ձայնը, մենք ասում ենք, այո, ես ուզում եմ, իսկ եթե Աստված խոսա, ո՞վ է ուզում, որ Աստված խոսա իր հետ, ո՞վ է ուզում, թող ձայն ձեր բարձրացնի, ո՞վ է ուզում, որ Տերը իր հետ խոսա, իսկ պատրաստ ես արդյոք լսել այն, վստահ ես, իսկ համոզված ես, որ կկարողանաս ընկալել նրան, ընդունել նրան։ Ռուսերոմի բարգա վմիշյացիվո, Հիսուսին էլ հետևում էին շատ մեծ բազմություն, եվ երբ որ նա պտտվեց, ասեց, միջև իմ մարմինը չուտեք, իմ մարյունը չխմեք, եվ հասկանում ես, 500 մարդ գայթակղվեց, 500 աշակերտ գայթակղվեց եւ հեռացավ, նրանք չկարողացան ընկալել Հիսուսին։ Նա խոսեց, Աստված խոսեց, եւ նրանք չկարողացան ընդունեին, նրանք չկարողացան հասկանային։ Համար եմ հարցում, իսկ վստահ ես, որ դու պատրաստ ես լսես նրա ձայնը։ Այո, մենք ունենանք թեմա, ինչպես լսել Աստծո ձայնը, բայց ես ուզում եմ այսօր հող պատրաստեմ դրա համար քեզ։ Ինչո՞ւ մեկը կասի, այո, ես ուզում եմ, ես փափագում եմ լսել նրա ձայնը, ես ուզում եմ, որ նա խոսի, թող միայն խոսա, թող միայն ասի, ես ուզում եմ, որ Տերը խոսա։ Հարց եմ քեզ ուզում տալ, իսկ եթե նա ասի բաներ, որ քեզ հեջ դուր չգա, ի՞նչ կանես, ի՞նչ կանես այն ժամանակ, ինչպես կվարվես, ինչպես ես որոշել, դու պիտի որոշած կանգնես ու ասես, Տեր խոսա, ինչ ասես կանեմ, մի քիչ առաջ երգում ենք, ինչ որ ասես ես կանեմ, ինչպես ես որոշել, ինչ որ Տերը ասի դու կանես, իսկ եթե Աստված խոսա թանկագինս ու հեչ քո սրտով չլինի նրա առաջարկը, որ նա քեզ բաներ ասի, որ դու ասես, դա իմ ընթացքին խանգարում է, իմացի տեղը դատար տեղը չի խոսա, միշտ որ նա վստահ չլինի, որ դու ասես, որ դու կանես, նա չի խոսա, նա չի ասի, միգուցե հենց սրա համար է լռություն մեր կյանքերում շատ ժամանակ, ինքը վերցնում կշռում է, հասկանում է, կանես թե չես անի, ինքը հավիտենական Աստված է, ինքը ժամանակներից դուրս Աստված է, ինքը նայում եւ տեսնում է, ես միչեւ վստահ չլինեմ, որ ինքը կանի, ես չեմ ասի, միգուցե սրա համար է շատ ժամանակ լռություն մեր կյանքերում, ուղղակի անապատ, հիշում ես, անապատում կանչողի ձայնն եմ ես, ինչի մասին է խոսքը, որովհետեւ 400 տարի լռություն էր Աստծուց, 400 տարի Տերը չէր խոսում արքաների միջոցով, 400 տարի լուր էր Աստված կենում, նա չէր խոսում ուղղակի, եւ եկավ մեկը, Հովանես Մկրտիչը, նա ասեց, ես եմ, անապատում եմ կանչում, անապատում կանչողի ձայն եմ ես, թող որ լռություն չլինի քո կյանքում, իմաց, եթե լռություն է քո կյանքում, Տերը չի խոսում, Տերը քեզ առաջարկներ չի անում անելու համար, նա վեկալում ու կշռում է ուղղակի, Տերը նայում է, ինչի համար դու կանես, որն է քո շարժառիթը, լավ, անելուց հետո էլ ինչի համար դու դա արեցիր, հիշում ես ժամանակներ առաջ, հազարամյակներ առաջ մարդիկ աշտարակ էին կառուցում, Բաբելոնի աշտարակ, վատ բան չէր, մտածում եմ, դրանք ուզում էին Աստծուն ուղղակի հասնեին, բայց Տերը նայեց շարժառիթը, այնտեղ մի արտահայտություն կա, որի մասին գրված է, որ
Եվ մի անուշին ենք մեզ համար։ Դեր նայում ա շարժարիտը դրտապատճառ ու հասկանում ա սխալ դրտապատճառով են ուզում ինձ հասնել։ Իմացիր, բոլոր նրանք, ում հետ խոսել է Աստված, նրանց կյանքերը ռադիկալ, արմատական փոփոխությունների ենթարկվել։ Նրանք այլևս նույնը չեն։ Ում հետ խոսել է Աստված, նրանք չեն կարող նույնը լինել, նրանց կյանքերը արմատական փոփոխություններ ենթարկվել։ Ովքեր որ արձագանքել են տիրոջ խոսքը, կանչին, տիրոջ խոսքին։ Իսկ ովքեր որ նույն են մնում, ում կյանքում որ չկա փոփոխություն, լսի ուշադիր, ես խիստ կասկածում եմ այդ մարդու վերստին ծնունդի վրա։ Ասես ինչ ռադիկալ բաներ ես ասում, այո, ում կյանքում չկա փոփոխություն, ով չի փոխվում ներսից դեպի դուրս, ես խիստ կասկածում եմ, որ այդ մարդը վերստին ծնված է։ Ես խիստ կասկածում եմ, որ նա հանդիպում է ունեցել տիրոջ հետ։ Որովհետև երբ որ Տերն է խոսում, երբ որ դու տիրոջն ես հանդիպում, դու չես կարա նույնը մնաս, դու չես կարող նույն ճանապարհով քայլես։ Եթե քո վատ սովորությունները, եթե քո ապրած կյանքը, որը դու գիտես, քո ներսի մարդով դու գիտես, որ դա քեզ սազական չի, դա քրիստոնյայի սազական չի, դու շարունակում ես այդպես ապրել, ես խիստ կասկած ունեմ, որ դու վերստին ծնվել ես, իսկ եթե դու վերստին չես ծնվել, կներես, ես պիտի ասեմ, դժոխք ես գնալու, և կապ չունի, քանի տարի ես դու եկեղեցի գալիս, և պատրաստվում ես շարունակել գալ։ Միևնույն է, այն մարդը, որը վերստին ծնուն չունի, ինքը դժոխք է գնալու։ Միգուցե այո, դու գալիս ես 10 տարի և շարունակում ես ևս գալը, լավ ընկերներ ես գտել միգուցե, լավ շրջապատ է, լավ մարդիկ են, ամեկը մի ձևով է, չես սկսել եկեղեցի գալ։ Բայց նպատակը վերստին ծնունդն է, նպատակը, որ քո հոգին պիտի վերստին ի վերուստ ծնվի Աստծո հոգուց, և եթե սա չկա քո կյանքում, պատրիր սիրտդ, ընկիր Աստծո առաջ, ու թույլ տուր, որ Աստված փոխի քեզ, ուղղակի թույլ տուր։ Փողոսի հանդիպումը, մեկ հանդիպում և նա փոխվեց և փոխեց իր ընթացքը։ Եթե քո ընթացքը չի փոխվել, ես խիստ կասկածում եմ, որ դու փոխվել ես։ Եթե քո դրդապատճառները, քո շարժարիթը, եթե քո միտքը, քո ներսը չի փոխվել, ես խիստ կասկածում եմ, որ դու փոխվել ես, եթե քո ընթացքը չի փոխվել։ Դու պիտի փոխես կյանքիդ որակը, կյանքիդ որակը պիտի փոխվի, ներսիդ մարդը պիտի վերստին ծնվի, եթե վերստին ծնված չի, եթե վերստին ծնված է, ուրեմն դու լուրջ ճանապարհ ունես անցնելու։ Եթե քո առածների մեջ չկա, գիտես, այսպիսի մի բան, դու անում ես, դու կողքեր տեսնայում, հանկարծ մարդ չտենա, մտածիր, ուրեմն, թե ինչ ես դու անում, լավ դու մարդու աչքից թաքնվեցիր, բա Աստծո, միթե Աստծո աչքերից կարող ես թաքնվել։ Դավիթը կասի, ուր գնամ, որ ես քեզանից պահկվեմ, ուր, իշտեմ ծովի հատակ, այնտեղ ես դու, անդունդ իշտեմ, այնտեղ ես դու, բարձանամ երկինք, այնտեղ ես դու, դու ամենուր եք ես։ Քեզ եթե Աստված խոսա թանկագինս, եվ դա քեզ հեչ դուր չկա, ինչ ես անելու, ինչ ես ասելու, չլսելու ես տալու։ Մենք դա կարանք անենք մարդու հետ, եթե որ ինչ-որ մեկը մեզ տհաճա, չենք ուզում նրա հետ հաղորդակցվենք, շփվենք, նրա ասածը լսենք, ինքը կարա բարևի, դու չլսելու տաս ուղակի, չտեսնելու տաս ուղակի, Աստծո հետ դա չի անցնի։ Մենք դա չենք կարա այդ ֆոկուս անենք Աստծո հետ, մենք մերկ ենք նրա առաջ, մենք չենք կարա թաքնվենք նրա երեսի առաջից։ Աստված տեսնում է քեզ մերկ, նրանք ովքեր որ արձագանքել են տիրոջ ձայնին,
այրել են բոլոր կամուրջները։ Ինքնակամ զրկես քեզ հետ դարձի ճանապարից, ահա ձայնին արձագանքելու պտուղը։ Եթե որ դու ինքնակամ այրում ես այդ բոլոր կամուրջները, որը քեզ կարա հետ տանի քո հին կյանքին, ես սարսափում եմ այն մարդկանց համար, ովքեր որ հետ են դառնում հին կյանքին, սարսափում եմ ուղղակի, որտեղ դրանք մի որոշ ժամանակով պլստացել են չարի ձեռքից, հիմա էլի հետ են գալիս, հետ աստանում այդ ավարը, էլ բաս չի թողի, ես ինչ որը կքսի, ինքնակամ դու պիտի զրկես քեզ, եթե քո աչքը քեզ գայթակեցնում է, կտրի, հանի ու նետի ավելավ, դու մեկ աչքով գնաս երկինք, քան դու երկու աչքերով դժող գնաս, եթե քո աչք ձեռքը քեզ գայթակեցնում է, ինքնակամ այրի այդ կամուրջը, զրկի քեզ այդ քո ձեռքից, ավելավ դու մեկ ձեռքով գնաս հավիտենություն, քան երկու ձեռքերով իջնես դժող, եթե քո ոտքը քեզ գայթակեցնում է, ինքնակամ այրի այդ կամուրջը, ինքնակամ զրկիր քեզ հնարավորությունից, հետ գնալու հնարավորությունից, զրկիր քեզ, լավ է դու մեկ ոտով գնաս հավիտենություն, քան երկու ոտքերով գնաս դժոխք, ինքնակամ, ինչպես Պետրոսը, ինքնակամ թողեց իր ուրկաները, որ Տեր ասեց եկ իմ հետևից, եթե Տերը խոսա, ասի եք, ինչ ես անելու, ինքնակամ ինչպես Ղևին, մաքսավորը, եվ որ Տեր ասեց եկ, ինքնակամ ինչպես Զաքեոսը, նրանք այրեցին բոլոր հնարավորությունները, որոնք կարող են հետ տանել, դու պիտի ասես ես հետ չեմ նայի, ինչպես Ղովթի կինը, ետ նայեց և վերացվեց, հուշիր ինձ, աղե արձանի, երբ, երբ որ նա հետ նայեց, երբ որ ափսոսանքով հետ նայեց, դա այո մենք թողնելու բան ունենք, որովհետև, երբ որ Տերը կանչում է, և մենք արձագանքում ենք Տիրոջ ձայնին, այո մենք թողում ենք շատ բաներ նրա համար, արժեքներ, որոնք բերա մեզ համար արժեքներ են եղել, այո դու կանգնած ես և դաշնում պիտի փորես, դու ձեռը դրել ես գութանին, հետ մի նայիր, դու հարմար չես Տիրոջ արքայության համար, ուրեմն Տերն ասում, ով կանգնած է և ձեռը դրել է մաճին և հետ անայում իր կյանքին, հետ ափսոսանքով, հարմար չես երկնքի արքայությանը, երբ որ դու պիտի թլպատես քո ձեռքը, այլևս նույն կերպ չեմ վարվելու, ինքնակամ թլպատում ես և ինքնակամ այրում ես այդ կամուրջը, քո ձեռքը դու թլպատում ես, թլպատես քո ոտքը, եթե քեզ համար նախկինում նորմալ էր այցելել որոշ վայրեր, ու պիտի դա թլպատես, ուղղակի թլպատես, եթե քեզ համար նորմալ էր առաջ նախկինում ձեռքով գողանալը, դու թլպատում ես այդ ձեռքը, թլպատես քո միտքը, ինքնակամ այրես այդ բոլոր կամուրջները, եթե քեզ համար նախկինում լավ էր, նորմալ էր, չար բաներ մտածել, խորելը, պիտի այն այրես, ուղղակի այրես, թլպատես քո աչքը, եթե նախկինում քեզ համար նորմալ էր որոշ բաներ նայել, դիտել, եւ շուրջ բոլորդ պտտվել նայել, հանկարծ ես մարդ չտեսնի, ու պիտի այն թլպատես ուղղակի, թլպատես քո սիրտը, որտեղից որ դուրս են գալի չար խորհուրդները, ինքնակամ զրկում ես քեզ դրան այդ հնարավորությունից, ցանկագին ես ինձ, եթե Աստված խոսի, իմացիր, փոփոխություն պիտի գա, և այդ փոփոխությունը անխուսափելի է, եթե դու արձագանքես Տիրոջ կանչին, ինձ եթե Աստված խոսա, մենք ուզում ենք, չէ, մենք քիչ առաջ ասեցինք, չէ, մենք ուզում ենք, ուրեմն դու անելիք ունես, ոմանց համար սա արժեցել է կյանք, իսկ ոմանց համար արժեցել է մահ, ոմանց կյանքերը լցվել է ուրախությամբ, ոմանց կյանքերը անորոշությամբ, ոմանց կյանքերը մտել է հարմարավետության մեջ, իսկ ոմանք է ստիպված են եղել դուրս գալ այդ հարմարավետությունից, ոհ Աբրահամ,
Escuzenai nera, et khose, hints en pan yerfor ink'a lses tiroj zayna. Escuzenai nera lsei. Mtatsum em ichkan urakhutyun kar hints et pan yerfor ink'a khosats, yerfor ink'a arzagankhets tiroj zaynin yev nran khosatsin, ichkan ts'ntsutyun kar, ichkan khandavarrutyun kar. Astvats e khosel. Es mtatsum em yekav tun kanchets yeghyazarin, yeghyazar ari, kanchi bolor tsaranerin, khovtine k kanchets chmoranas. Kanchi bolorin. Sara Ariste, ես քեզ բան ունեմ պատմելու։ Ինձ հետ խոսել է բարձյալ Աստված, պատկերացնում եք։ Աստված է խոսել ինձ հետ։ Բարձյալ է խոսացել ինձ հետ։ Եվ Աբրահամ ջան, ինչ ասել։ Նա կանչել է ինձ, կատարեմ նրա կամքը։ Անապատում։ Այո, անապատում։ Իգուցե դու նույնպես հիմա անապատում ես։ Իմացիր, դու պիտի անցնես քո անապատը, հենց քո սեփական անապատը դու պիտի անցնես, եթե երբ որ մենք արձագանքում ենք տիրոջ ձայնին, սկսում անապատ, ու սեփական անապատը, որտեղ դու սկսում ես ջրի ղադրը հասկանալ, ջուր ընտրել, որոնել, հայթայթել, գտնել, խմել և հագել, դա կանչել է ինձ, որ ես կատարեմ նրա կամքը անապատում։ Այն պահին, երբ որ Տերն է խոսում, ուրախություն է գալիս, բայց երբ որ սկսում ես արդեն ընթացքի մեջ մտնել, ու հասկանում ես, միգուցե տարավ անապատ։ Ես անցել եմ իմ սեփական անապատը։ Եվ իմացիր, որ դու միշտ անապատից զորացած պիտի դուրս գաս, ինչպես Տեր Հիսուս անցավ։ Եվ հոգու զորությամբ ինքը դուրս եկավ անապատից, և սկսվեց նրա ծառայությունը։ Նա կանչել է ինձ, որ ես հարմարավետությունից տեղափոխվեմ ան հարմարավետություն։ Նա կանչել է ինձ, որ ես փոխեմ իմ պապական տունը վրանով։ Կա տարբերություն տան և վրանի միջև։ Ամեն կա տարբերություն։ Դու ես փորում, դու ես կառուցում քո սեփական պատկերացրած հիմքի վրա, ես որ դու ես պատկերացնում այդ հիմքը, ու սկսում ես փորել և հիմք գցել քո սեփական կյանքի մեջ, ինչպես որ դու պատկերացնում ես, իսկ վրանում բնակվելու հիմքը Աստծո խոսքն է, եկ, այնց են բառը, եկ, եվ որ Տերը ասեց Պետրոսին, և նա իր ոտքը հանեց նավակից և դրեց ջրի վրա, ինչպես կդներ գետնի վրա, ահա վրանում ապրելու հիմքը, դա տիրոջ խոսքն է, սա ամեն մարդկային պատկերացումից վեր միտք է, եվ որ դու քո պապական դրած հիմքը ասում ես, չէ, ես ուզում եմ իմ տիրոջ հիմքը դրած, բայց իմ պապերը այնքան հիմքեր են դրել իմ ներսում, երբ որ պապական հիմքը դու պիտի ասես, չէ, ես թողնում եմ իմ պապական, որտեղ ես եթե լսեի պապական հիմքի, ես երբեք տիրոջը չէի արձագանքի, ես երբեք տիրոջը չէի հետևի, եթե ես հետևի իմ պապական հիմքին, իսկ ո՞ն է իմ պապական հիմքը, իմ ցեղը հայտնի է Աստծուն հայոյող ցեղ, ահա իմ պապական հիմքը, իսկ Տերը կանչեց բնակվել վրանի մեջ, երբ որ վրանի հիմքը դա տիրոջ խոսքն է, դու տանդ մեջ հարմարավետություն ես կառուցում, իսկ վրանում ոչ, վրանում չես կարող հարմարավետություն կառուցել, դու տանդ մեջ ես նկարը այստեղ կկախեմ, ես բազմոց ես պատի տակ կդնեմ, այստեղ հեռուստացույցը կլինի, արի համաձայնի, որ դու վրանում այդ ժամանակը, այդ մտքերը չես կարող ունենալ, հետև դու գիտես դա ժամանակավոր մի բան է, դու գիտես այդեղ շատ բան չես կարող անել, դու վրանիտ մեջ կանֆորտ չես ստեղծում ու վայ մեզ, եթե մենք այստեղ երկրի վրա մեզ կանֆորտ սկանք։ Դեր ինչ ասես, վայ ձեզ, եթե ձեզ բոլորը սիրեն։ Եվ վայ մեզ, եթե մենք այստեղ մեզ շատ լավ զգանք, կանֆորտ զգանք։
ասում են դուք երջանիկ մարդ ես, ինչպես դուք կարող ես երջանիկ լինել եւ շուրջ բոլորդ այսքան այսքան աղքատ մարդիկ կան։ Դու ինչպես կարող ես երջանիկ լինել, երբ որ դու տեսնում ես այդքան հիվանդ մարդկանց, ինչպես։ Դա մարդիկ է, դա շատ հարուստներն են, հասկանում ես, իրանք իրանք ցանկապատում են, պաշտպանում են այդ որ հիվանդին չտեսնեն։ Բայց մերքին չտեսնեն։ Շատ մամաներ իրանց երեխաներին արգելում են ինչ-որ աղքատ աղքատերի մասին հաղորդումներ նայել։ Դրանով վնասում են երեխայի հոգեբանությունը, ոչ թող նայի եւ տեսնի, որ կան, որ գտասուրտություն արտանա երեխայի մեջ։ Որ երեխան մտածի, բայց ինչպես օգնեմ։ Ես հիշում եմ, շատ տարիներ առաջ էր, կանգնած են գազալսակայանում, ու շունիկ մոտիկացավ, իմ գորիկը դեռ մի երկու տարեկան էր։ Վայ, ինչով, վայ, ինչ անենք, ինչով կերակրենք, ուզում եմ մի բանով օգնի։ Հասկանում ես, ես հասկանում եմ, որ բան չունենք այս պահին նրան տալու, ինչով, ինչով, ասես, պապա կատ կառնես, ապարատների մեջից կատ առանք, փչում էր, քանի տակ էր ինքը, քանի մենք կանգնած ինքը փչեց, հովացրեց ու դրեց շունիկի առաջ շունուտի։ Ես դա երբեք չեմ մոռանա, դա իմ սիրտ ուրախացրեց, որովհետև գտասրտության մասին է խոսում։ Մենք չպիտի մեր երեխաներին այդպես կեղծ պաշտպանություն դնենք, ու վայ մեզ, եթե մենք մեզ միշտ կոմֆորտը զգանք երկրի վրա այստեղ, չի լինելու, եթե դու հանդիպում ես ունեցել տիրոջ հետ, եթե Տերը խոսել է քեզ հետ, ու վայ մեզ, եթե մենք այդ կոմֆորտը փնտրենք։ Ես նա քո ներսը տակնու վրա կանի, երբ որ տեսնես մերկին, երբ որ տեսնես աղքատին, սովածին, իմացի տիրոջից է պտուղները։ Որովհետև մեր հավիտենական բնակավարը այնտեղ է, մեր հավիտենական բնակարաները այնտեղ են։ Տեր ասեց, ես գնում եմ ձեզ համար բնակարաներ պատրաստեմ։ Այո, միգուցե դու հիմա վրանում ես ապրում, բայց իմացի դու մի բնակավայր ունես մտնելու, դու մի բնակարան ունես, որը Տերն է պատրաստում իր ճաշակով, աշխարհի լավագույն դիզայները, աշխարհի լավագույն շինարարը բնակարան է հենց հիմա պատրաստում քեզ համար։ Գիտես ինչի համար, որովհետև դու հաճեցիր վրանում բնակվել, փոխել քո պապական հիմքը, փոխել քո ընթացքը, փոխել քո պապական տունը, ինձ հոգևոր ականջներով լսի, խնդրում եմ։ Հիշում ես, Պետրոս Արաքյալը ասի, ինչպես պանդուխտներ եւ օտարականներ։ Իսկ ինչպես է պանդուխտ եւ օտարականը։ Ինքը միշտ իրան օտար ազգում, ինքը միշտ իրեն հյուր ազգում այս վայրում, երկրի վրա, պանդուխտ եւ օտարականը։ Նայում եւ զարմանում ես, երբեմն մարդիկ այնպես են ապրում, կարծես երբեք չեն մեռնի, իսկ այնպես են մեռնում, կարծես չեն էլ ապրել։ Սա շատ զարմացնում է։ Ամեն օրդ ապրիր, եթե ուզում ես որակով ապրել, այն մտքով, որ սա քո վերջին օրն է, ինչպես կապրիր, հենց այդպես ապրի քո օրը։ Այս ժամանակ դու քո ներսի գանձարանից դուրս կհանես ամեն բարին, ամեն լավը, որտեղ դա քո վերջին օրն է, դու կուտակած բան չես թողնի, կհանես, դու կհանես այդ պահարաններից, քո ներսի պահարաններից բարին կհանես բաշխելու համար մարդկանց։ Բայց վրանը ունի իր առավելությունը, ցանկակիներս, վրանը ունի իր առավելությունը, գիտես որն է, Աստված ընդլայնում է վրանների սահմանները։ Եթե դու արդեն հիմքդ գցեցիր, այդ ակով, մենք հիմա այստեղ ունենք դալիճի պրոբլեմ, մենք ուզում ենք դալիճ ընդլայնենք, չենք կարա, չի տալիս է շենք հնարավորություն, հիմքը գցած արդեն, վերջ, մենք պետք է մտածենք նոր հիմքի մասին, որ նոր հիմք գցենք, ավելի մեծ, մեր ուզած չափսերով, մեր պատկերացրած չափսերով, որ մենք ունենանք մեծ դահլիճ, ընդլայնակ, ընդարձակ ներողություն, որտեղ այստեղ արդեն պապական հիմք է գցած, ես պատկերավոր օրինակ բերեցի, իսկ վրանները ունեն ընդլայնվելու ունակություն, Աստված ընդլայնում է մարդկանց վրանները,
անսահմանա դարձնում, ահա վրանի առավելությունը եւ վրանը շարժական է։ Դու չես կարող այս տունը վերցնել, տանել քո ուզած տեղը դնել։ Ես ուզում եմ այսօր ապրեմ անտառում, տանեմ անտառի մեջ դնեմ, չես կարող։ Բայց վրանդ կարաս։ Վրանդ կարաս, Աստված կարասի, հավաքի փասափուսեդ ու գնա այնտեղ իմ այլ բնակույն։ Ո՞ր ես ուզում։ Այն պատրաստ է ամեն ժամանակ շարժվել Աստծո կամքի հետևից։ Այն պատրաստ է ամեն ժամանակ շարժվել Աստծո երազանքների հետևից, խոստումների հետևից։ Հիշում ես, ինչպես որ Իսրայել ժողովուրդը շարժվում էր, երբ որ ամպն էր շարժվում, ցերեկը ամպը, իսկ գիշերը կրակի սյունը։ Նրանք շարժվում էին, հավաքում էին իրանց վրանները և սկսում էին գնալ տիրոջ երազանքի հետևից։ Եվ գիտես, երբ որ Սառան լսեց այս ամենը, ես մտածում եմ, ինքը հարց տվեց. Բա ո՞րն է սրա լավը։ Ամբողջը փոխվում է, սրա լավը ո՞րն է, իսկ առաջ բացատրես։ Միգուցե դու այսօր նույն ես ասում։ Քո կյանքում կան այդպիսի բաներ, եւ դու նայում ասում ես, բա սրա լավը ո՞րն է, որ Աստված խոսեց իմ կյանքի մեջ։ Վերաքննի քո կյանքը, խնդրում եմ, մի հատ նայիր։ Ունես ես հարցը, թե՞ չէ։ Սառան հարցնում, ասում է, բա ո՞րն է սրա լավը։ Հարմարավետությունից անհարմարավետություն։ Քաղաքը պիտի փոխեմ անապատով, տունը վրանով։ Հստակությունը անորոշությամբ է փոխվում։ Ես քեզ չեմ հասկանում, Ավրամ։ Ես ուղղակի քեզ չեմ հասկանում։ Ավրամ ասում է, ինքս է շատ բան չհասկացել։ Չէ՞ այդ սխանդավառված ուրախ գալի պատում եմ, որ Աստված է խոսել, բայց երբ որ ես նայում եմ, ես ինքս էլ չեմ հասկանում շատ բան հիմա։ Ես հիմա շատ բան չեմ հասկանում, բայց վստահում եմ, երբ որ Աստված է խոսում, դու միգուցե շատ բան չհասկանաս, շատ բան չտեսնես, հենց սա է հավատքը։ Հենց սա է հավատքը, դա վստահությունն է։ Եբրայեցիներ 11:1 Հավատքը հուսացած բաների հաստատությունը և աներևույթ բաների ապացույց։ Ահա հավատքը, եթե որ դու շատ բան չես տեսնում, շատ բան չես հասկանում, բայց մի բան գիտես, դու վստահում ես նրան, ով խոսես քեզ հետ, ահա հավատքը։ Թանկագին ես, իսկ եթե Աստված խոսի, եթե խոսի, ուրեմն ուղղակի վստահի, վստահի, գիտենալով, որ այնտեղ վերջում նա քեզ սպասում է։ Եվ քո հետ միասին անցնում այդ բոլոր ճանապարհը։ Դու գիտես գրված Աբրահամի մասին, որ և նա այս բոլոր այս Եբրայեցիների 11-րդ գլխի այդ բոլոր հերոսների մասին, երբ որ նկարագրում է, վերջում ինչ ասում։ Եվ սրանք բոլորը հավատքով վկայություն ստացան, բայց խոստումը չստացան։ Հանկագինս, իսկ եթե Աստված խոսա, միգուցե դու ասես, այս Սառան ճիշտ էր, ճիշտ էր ասում, սրա լավը ո՞րն է, ո՞րն էր սրա լավը, ասեմ ո՞րն է, այդ բոլոր անցած ճանապարհը, Ավրահամի, Սարայի, Եղիազարի, գիտես սրա լավը ո՞րն էր, ես և դու, որ հիմա այստեղ նստած ենք, հենց այդ հնազանդության հիմքի վրա դրվեց ուխտը, հին ուխտը, և այդ հիմքի վրա նոր ուխտը կարողացավ մտնել և ուժի մեջ գործադրվել։ Աբրահամի հնազանդությունը, դա խոստացել էր աստղերի և ծովի ափի ավազի չափ շատացնել նրա սերունդը։ Մենք ենք Աբրահամի սերունդը, հավատքի սերունդը, դա ես և դու ենք։ Երբ որ Աբրահամը լսեց և հնազանդվեց Աստծո ձայնին, նա ժառանգություն ստացավ ինձ և քեզ։ Իսկ եթե Աստված խոսա, իսկ դու հերթական Աբրահամն ես, իսկ եթե դու ես այն հերթականը, այն մեկը, ում վրա ուզում է հենվել Աստված, դու ուզում ես Աստված խոսա, հա՞։
Եվ քեզանով բազմապատկի իրեն հավատացողներին։ Եթե որ դու արձագանքում ես, եթե որ դու ասում ես Տեր, հարց չկա։ Իմ կյանքը քեզ։ Մի քիչ առաջ երգում ենք, չէ՞, ու գնաս, ես կգամ։ Ասված ասում, արի գնացինք անապատ հիմա։ Մենք գնում ենք անապատ։ Հիմա փոխում ես քողին, հին պատկերացրածը, այն կոմֆորտը, որ դու ձեռք էիր բերել։ Փոխվում է ամեն բան քո կյանքում, մենք անապատում ճանապարհ պիտի անցնենք իրար հետ, Աբրահամ։ Եվ դու այդ հերթական Աբրահամն ես, այն հերթական մեկ, ում վրա ուզում է հենվի Աստված։ Եվ հետո դու հետ ես նայում, ասում ես, ժառանգություն թողեց ինձանից հետո։ Ինձանից հետո մարդիկ, որոնք որ Աստծուն սկսեցին պաշտել, ինձանից հետո, երբ որ դու բարձանում ես, գնում ես երկինք, եւ գաղտնի չի, չէ՞ որ մենք բոլորս գնալու ենք մի օր հավիտենություն, ոչ ոքիս համար գաղտնի չի, մենք ծնված օրվանից մահվան հերթի ենք կանգնած։ Եվ Տեր ասի, այս բոլոր պտուղները քոննա, այն բոլոր մարդիկ դա քո պտուղներնա, որովհետև դու արձագանքեցիր, արձագանքեցիր իմ ձայնին, ամեն ինչ ունայնա, ունայնություն ունայնությանց, ամեն բան անցողիկա, ամեն բան անցնողա, միայն հավիտենական արժեքներն են մնալու։ Արդյոք պատրաստ ես այդ ճանապարհին թանկագինս։ Իսկ եթե Աստված խոսա ինչպես որ Հովսեփի կյանքում խոսեց, Աստված խոսած Հովսեփի հետ, բայց մեծ ես լինելու, հիշում ես այն երազը, որ ցույց տվեց, Աստված խոսած մեծ ես լինելու, շատ շատերը քեզ խոնարհվեն քո առաջ։ Իսկ եթե Աստված խոսեց դու հերթական Հովսեփն ես, ես նա նույնպես ուրախ եկա, վազես տուն եկավ, ասես, երազ եմ տեսեմ, Աստված ա խոսացել ինձ հետ, մեծ եմ լինելու, հզոր բան ա լինելու։ Նա նույնպես տանեցներին պատմեց իր երազանքը, եւ սկսվեց նրա կյանքում ռադիկալ արմատական փոփոխությունները, սկսվավ։ Ի՞նչ համար հանգիստ ապրում էր մարդը, նա ատելի դարձավ իր ընտանիքի համար, այն աստիճան, որ դավ նյութեցին նրա դեմ, վաճառեցին նրան ստրկության, երբ որ Աստված խոսաց նրա հետ։ Իմացի, երբ որ Աստված խոսա եւ դու արձագանքես, շատ հնարավոր է հենց քո տանեցիները քեզ չհասկանան, հենց առաջինը քո տանեցիները քեզ չեն հասկանան, առաջին ինձ հալածողը իմ տանեցիներն էին, այդ խոսքի համար, այդ արձագանքի համար, երբ որ ես արձագանքեցի տիրոջ խոսքին, ասեցի, հարց չկա, Տեր, գալիս եմ։ Եվ այս երգը, որ մի քիչ առաջ երգում ենք, շատ մեծ ազդեցություն էր թողել իմ կյանքի մեջ, ես սա դավանություն էր ամեն ժամանակ իմ շուրթերին։ Իմացի, եթե Աստված խոսա, միգուցե դու հայտնվես գուբում, եւ ինչքան ուզում ես այնտեղից աղաղակի, ինչքան ուզում ես կանչիր այդ խոնավ, այդ մութ փոսի մեջից, իմացի, միևնույն է, ոչ ոք քեզ չի կարող օգնել, եւ միգուցե հենց Աստված այդպես անի, որ ոչ ոք քեզ չկարողանա այդ փոսից հանի, որպեսզի կարողանա մեկնի իր ձեռքը, որպեսի կարողանա մեկնի իր խոցված ձեռքը քեզ համար, որը խոցվեց։ Միգուցե ասի, վերջապես կարողանամ բռնել նրան։ Այո, միգուցե, գիտես, շատ ժամանակ մենք այնքան ենք փախե փախանում, Աստված ասում է, սպասի, մատ գուբ թույլ տամ նրա կյանքի մեջ, մատ փոս, եվ նրա կողքից տանեմ բոլոր այն մարդկանց, ովքեր կարողանան մարդկայինորեն օգնել նրան։ Եվ ինչքան ուզում ես աղաղակի այդ փոսից, միևնույն օգնություն քեզ չի գա, եթե Աստված ա թույլ տվել այդ գուբը քո կյանքի մեջ, որպեսզի կարողանամ մեկնի իր աստվածային օգնությունը քեզ, եւ դու հասկանաս, որ իմ փրկությունը Աստծուց ա։ Իսկ եթե Աստված խոսի, դու հայտնվես բանտում, ինչպես Հովսեփը հայտնվեց, միգուցե հարցնես Հովիվ, ես ինչ ես այսօր քարոզում, ես ուզում եմ քեզ այսօր ցույց տամ մեդալի հակառակ կողմը, ես չեմ ուզում քո գլխի տակ դնեմ փափուկ բարձեր,
որը կվնասի հետագայում քո ողնաշարը, ու հոգևոր ողնաշարը։ Ոչ միշտ է, որ մեր ուզած կերպով է լինում ամեն բան, մեր պատկերասրած ձևով է լինում ամեն բան։ Իմացի, եթե Աստված ուզում է քո վրա հենվի, ինքը կուզենա քո տակը հիմք լինի, որ երբ հենվի քո վրա, ու չընկնես հանկարծ, ու չփշրվես հանկարծ, ու չկոտրվես հանկարծ, այն բոլոր մարդիկ, ում Տերը օգտագործել է մեծ կատլավան է փորել, մեծ հիմք է գցել, իր աստվածային հիմքը, այս ֆունդամենտը չի, մեծ հիմք է գցում քո ներսում, որ կարողանա հենվի քո վրա, եւ ինչքան մեծ է կառույցը, ինչքան մեծ է տեսիլքը Տիրոջ քո համար, այդքան խորն է փոսը, այդքան մեծ է այն հիմքը, որի վրա պիտի կառուցվի այդ շենքը, այդ կառույցը, տեսիլքի կառույցը։ Եվ գիտես ամենա ներեգություն բարեցամար ապիտնի որնա, ամենա չերևացող բաննա հիմքը։ Եվ որ փորվում ա, են մեծ աշխատանքներ այդտեղ արվում։ Փորվում ա երկաթներ, արմատուրա, բետոնի, ինչ ասես լսնում են այդտեղ, հետո ծածկում են, չկա, չի երևում։ Այդ հիմքը միայն դու ես տեսնում եւ Աստված։ Իմացիր, եթե Աստված ուզում ա քեզ օգտագործի, ու Աստված ուզում ա քեզ օգտագործի, փորում ա ուրեմն։ Երբ որ փորում են մեկը, տենում են մեծ ժայռա, որը որ ոչ մի տեխնիկա չի վերցնում, գիտես ինչ են անում, մի հատ դինամիտ են բերում ու պայթացնում են, մեկը դդմ ձեն ա գալիս, ես ինչ ա իմ կյանքում տեղի ունենում, ես սալյուտ չէի պատվիրել, դա Աստված ա փորում, դա Աստված ա տրաքացնում քո ներսի են քարերը, ջարդու խուրդ անում, որպեսի կարողանա իր ուզած հիմքը գցի։ Հիշում ես մի քիչ առաջ ասեցի, աշխարհի լավագույն շինարարը եւ դիզայները ուզում ա բան կառուցի քո ներսում։ Բայց իմացիր, ամեն դժվարությունից հետո գալիս է օրհնությունը, երբ որ դու հաղթարում ես այդ ամենը, երբ որ դու փորձում ես եւ ընտիր ոսկի ես դուրս գալիս։ Իմացիր, ամեն դժվարությունից հետո, երբ որ դու հաղթած ես լինում, գալիս է պսակը, գալիս է օրհնությունը, միշտ կանգնած է օրհնությունը դժվարության հետևում պահկված։ Եվ երբ որ անցնում ես, տեսնում ես, հիշում ես Հովսեփը, որի մասին խոսում ենք, վերջում երբ որ եղբայրների հետ հանդիպեց, ասես, մի վախեցեք, ձեզ ոչինչ չեմ անի։ Եվ միգուցե հենց Աստված ա ինձ բերել այստեղ ձեզանից առաջ Եգիպտոս, որպեսզի ես հետո ձեզ կարողանամ օգնել։ Ես եթե չանցնեի այդ ճանապարհը, եթե ես չանցնեի այդ դավաճանության, այդ զրպարտության, այդ փոսով, այդ բանտերով, այդ 25 տարի, 25 օր չէ, 25 տարի նանցավ այդ ամենով, եվ վերջում ասես, Աստված էր, այս ամենի հեղինակ Աստված էր, եվ ես հիմա ընդամենը մեկ աթորով եմ զիջում փարավոնին, եվ Աստված ինձ բերել այստեղ, որպեսզի ես ձեզ օգնեմ եւ օրհնեմ։ Հիշիր, դու օրհնություն ես դառնում այն ժամանակ, երբ որ դու անցնում ես այդ ճանապարհը, երբ որ դու հաղթարում ես այդ բոլորը, դու դառնում ես օրհնություն շատ շատերի համար, եւ Տեր ասում ա՝ իմնա, անցավ եւ ընտիր դուրս եկավ։ Հիշում ես Պետ Պողոս Առաքյալի խոսքերը, ընթացքս անցա, հավատքս պահեցի, ահիմա ինձ սպասվում ա փառած պսակը։ Երբ որ դու քո ընթացքը անցնում ես, հավատքդ պահում ես, այս ժամանակ փառած պսակը սպասում ա քեզ, եւ ոչ միայն ինձ, ասում ա, այլ բոլոր նրանց, որոնք որ սիրեցին Տիրոջ գալուստը։ Իսկ ով ա սիրում Տիրոջ գալուստը, ինչպես դու նայես, ինչպես դու կարողանաս զանազանես, ով ա սիրում Տիրոջ գալուստը, ովքեր որ պատրաստ են ամեն ժամանակ Տիրոջ գալստյան, ովքեր ամեն ժամանակ պատրաստ են նրան ընդունելու, եթե դու գիտես, որ թանկարժեք հյուր ա գալիս, դու ինչպես կպատրաստվես, ո՞նց, դու նթափրտած, չես ասի, գոնե լավ, մի հատ երեխուն ուղարկեմ խանութ սուրջ բերի, գոնե, մենք շատ ժամանակ այնպես ենք պատրաստվում, կարծես գիտես, Տերը չի էլ գալիս, բայց Տերը ասում է, ես գալու եմ գողի պես,
ինչպես է գողը գալիս, այն ժամանակ երբ որ են չեն սպասում։ Թե ինքը նախորդ գողը եւի մեսիջ ա ուղարկում, հեսա կլինեմ 10 րոպեից։ Հողը կդնեք բարձի տակ։ Չէ, չէ։ Գողը գալիս ա։ Գողը գալիս ա։ Անսպասելի։ Եվ հիմնականում այն ժամին, երբ որ մարդիկ քնում են, քնով չանցնես հանկարծ։ Որիս եմ ուզում ցիտեմ Պողոս Առաքյալի խոսքերը, մեջ բերեմ։ Ընթացքս անցա, հավատքս պահեցի, ահա հիմա սպասվում ա ինձ փառած պսակը, թակագիներս, անցի քո ընթացքը, քո սեփական անապատը, եվ այս ժամանակ փառած պսակը կսպասի քեզ, դու այն կհագնես, ամեն։ Միայն չասես կյանքից հետո, ում ա պետք, ում ա պետք կյանքից հետո, անմիտ մարդ, հենց կյանքից հետո է քո ապրած կյանքը քեզ պետք, հենց այնտեղ, որտեվ դու այստեղ այնպես չի, որ սևագիր ես գրում, հենց կյանքից հետո է քո ապրած կյանքը քեզ պետք, այնտեղ ա որոշվում, այսինքն ներողություն այստեղ ա որոշվում, թե դու այնտեղ ինչպես կապրես, այստեղ ա որոշվում, թե դու այն տաղանդը, այն մնասը, որը Տերը քեզ տվեց, ինչպես վարվեցիր նրա հետ, ինչ արեցիր այդ մնասի հետ, այդ տաղանդի հետ, այստեղ ա որոշվում, թե Տերը, երբ որ գնաց վերև բնակարան պատրաստելու քեզ, ինչպիսի բնակարան կպատրաստի, մեկը կասի, դե այնքան որ պնստամ ներս մտնեմ, ես չեմ ուզում այդպես խանձված փրկություն, ես չեմ ուզում մի կերպ պնստամ գնամ երկինք, եթե կա լավագույն տեղ, ես դա եմ ուզում, կամ ի թաղամաս, որը կոչվում է Տիրոջ աթոռ, ես այնտեղ եմ ուզում, եվ ես քեզ ասում եմ, դու էլ ուզի այնտեղ, որտեղ քչի մեջ հավատարիմը շատ բան կստանա, այնպես չի, որ այդ թաղամասը միայն առաքյալների, մարգարեների, հովիվների համար ա, ոչ, ոչ, գիտես ում համար ա, ով որ կկանգնի եւ Տերյան կդիմավորի, կասի, բարի և հավատարիմ ծառա, մտի քո ուրախության մեջ, եթե դու այդ ամեն ինչը պահես, հավատարմությունդ և բարիությունդ, հենց այստեղ ես կշռվում, և հավատում եմ ծանր ես գտնվելու, ավելին ասեմ, ես ամեն բան կանեմ, որ ծանր գտնվես, ես թույլ չեմ տա, որ դու հանկարծ մտես կոմֆորտի մեջ, հոգևոր կոմֆորտի մեջ, ես ամեն բան կանեմ, որ քո կյանքը նման լինի այն մարդու սրտի աշխատանքի, որ մեկ վերևա, մեկ ներքևա, ես չեմ թողա, որ սրտի քո կյանքը, հոգևոր սրտի աշխատանքը ասես մի գծով գնա, մեռել ա ուրեմն մարդը, շատ-շատ նրա համար ասես ողորմի, դա էլ ա սխալ, որտեղ Տերը ողորմում այստեղ երկրի վրա, մայիս հետո էլ ինչ ողորմություն, հանկագինս ծանր եղի, խնդրում եմ, ծանր եղի, որտև նրա հոսելի նրա ձեռքերի մեջ ա, և նա իր ծխորենը անբարում ա, բայց անբարելուց առաջ մաքրում ա, հոսելին վերցնում ա հոսելիով այդ ծխորենը և շպրտում ա վերև, և եթե դու ծանր ես, անպայման կիշնես ներքև, և այն ինչը, որ ծանր չի, քամին ուղղակի կքշի կտանի, այդպես են առաջ մաքրում ծխորենը, և գրված ա Տիրոջ մասին, որ նա հոսելին իր ձեռքերի մեջ ա, նա այդպես ա իր ծխորենը մաքրում, նա այդպես ա իր եկեղեցին մաքրում, մեկ վերև ա շպրտում, մեկ ներքևում ես հայտնվում, մեկ քո մոտ ամեն ինչ լավ ա, մեկ ծիծաղում ես, ուրախ ես, հաջորդ օր արթնանում ես, ես ինչ դեպրեսիա ա, նորմալ ա, Տեր աշխատանք ա տանում, հոգևոր ընթացքի մեջ ես, Տերը բաներ ա փորում, Տերը կատլավան ա փորում, Տերը հիմք ա գցում, գուցե անապատ ա տարել, որպեսի ցույց տա, որ անապատը կարա այգի վերածվի, մի գուցե գուպա թույլ տվեք քո կյանքի մեջ, որասի վերջապես, վերջապես ես նրան կհասնեմ, և քո կողքերից մարդկանց ա վերասրել, տարել են կոն, որ դու մեն-մենակ մնաս իրա հետ, մեն-մենակ, որ կարողանա իր ձեռքը մեկնի քեզ, շատ ժամանակ Աստված սենց բերում ա սենց մի անկյուն, որ արդեն հասնի քեզ, և ինչ-որ մեկը գալիս ու հափշտակում Աստծո ձեռքերից, կամ ուշադիր եղի նույնպես, եթե քո կողքը մարդիկ կան, քո խմբակում կամ քո առազատների մեջ, հոգևոր մարդկանցից, որ կան ոչ միայն հոգևոր, որ
Աստված այն որ բերել է մի անկյունը, հա անկյունը մցրել որ վերջապես հասնի նրան, մենք մեր մարկային օրենով խանգարում ենք նրան։ Մենք սկսում ենք, չգիտեմ, մեր օգնությունը նրան ցույց տալ, ոչ, թույլ տանք որ Աստված իր ձեռքը մեկնի։ Լսում ես ինձ։ Բայց եթե չի փոխվում կյանքդ, քո մոտ ամեն բան նույնն է, երեք այսօր եւ հավիտյան նույնն է, եւ ոչ մի բան չի փոխվում, պատրիր սիրտդ, ընկիր Աստծո առաջ, զրուցիր նրա հետ, ասա որ ինքը խոսա քո հետ, լսել որպեսի փոխվել, որ նորոգվել, որպեսի հաղթել, որպեսի կարողանաս ժառանգես, որ բարձրանաս, բարձրանաս որպեսի բարձրացնես։ Այստեղ ես, ամեն բան արա, ամեն ինչ արա, որ Տերը խոսա քո հետ ու դու արձագանք ես Տիրոջ խոսքի։ Եբրայցների 3-րդ գլուխ 7-ից 8 խոսքերը։ Այսօր, եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի կարծրացրեք, ինչպես փորձության օրը անապատում։ Այո, նրա ձայնը երբեմն անապատում է հնչում, և շատ հնարավոր է, որ նա է մեզ տարել անապատ, որ խոսի այնտեղ, ասի վերջապես, վերջապես նա կլսի ինձ։ Այսօր, երբ որ լսես նրա ձայնը, չխստացնես քո սիրտը։ Այո, երբեմն գուբի մեջից, երբեմն բանտից, բայց շատ կարևոր է, որ ինչ էլ որ լինի, մեր սրտերը չկարծրացնենք։ Ինչու չկարծրացնենք, որովհետև ասվում է շարունակությունը 17-15 խոսքերը 3-րդ գլխի։ Այսօր, եթե նրա ձայնը ձեր սրտերը լսեք, հա, այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի կարծրացրեք, ինչպես դառնության օրերին, որովհետև ովքեր էին, որ լսեցին և դառնացին նրան, ոչ բոլորը նրանք, որ Մոսեսի միջոցով դուրս են եկել Եգիպտոսից, 40 տարի ումից զզվեց, չէ՞ որ մեղ գործածներից, որոնց ոսկորները ընկան անապատում, որն էր այդ մեղքը, տրտունջ, տրտունջ, և նորից մեկ անգամ տրտունջ, դրված ումից զզվեց այս մարդկանցից, համար մենք չի պիտի կարծրացնենք մեր սրտերը, երբ որ նա խոսա այսօր, հենց այն օրը, երբ որ նա խոսա, և մի գուցե ինքը հենց խոսա անապատում, գիտես հեշտ է Աստծուն ամեն ժամանակ պաշտել, երբ որ քո ներսում հարսանիք է, երբ որ ծաղիկներ են, երբ որ գարուն է, երբ որ լավ է ամեն ինչ, վազում ես Տիրոջ տուն, բայց երբ որ գալիս է այդ անապատը, երբ որ գալիս է չորությունը, երբ որ գալիս է անորոշությունը, երբ որ կոմֆորտից դու դուրս ես գալի ոչ հարմարավետության գոտի, երբ որ քո պապական այդ հրաշալի տնից դուրս ես գալի, վրանի մեջ ես սկսում ապրել, երբ որ անորոշ է քո մոտ ամեն բան, այս ժամանակ մարդիկ սկսում են փախնել Տիրոջից, փոխարենը վազեն Տիրոջ ոտերի մոտ, փոխարենը փնտրեն նրա երեսը։ Գիտես ինչի անման, որ մարդը երբ որ առողջ այն ժամանակ գնա բժիշկի, բայց երբ որ հիվանդ է, ինքը չգնա բժիշկի, դա սխալ է, չէ՞, հիվանդ ժամանակ են գնում բժիշկի դիմում, երբ որ վատ է, դիմիր բժիշկին, երբ որ տխուր ես, դիմիր հոգեբանին, մեր երկնային։ Երբ որ ֆինանսական կամ մյութական պակասություն ունես, դիմի երկնային բանկին։ Ակորինթացիների 10-րդ գլուխ, առաջինից 6 խոսքերը, մենք արդեն ավարտում ենք, ինչ է գրված, բոլորն էլ ամպի ներքո էին և բոլորն էլ ծովով անցան, այսինքն բոլորը, այն մի քանի միլիոն հրեաները, որոնք որ դուրս եկան Եգիպտոսից, բոլորը անխտիր, երեխայից մինչև ծեր, բոլորն էլ ծովով անցան և ամպը տեսան, ամպի ներքո քայլեցին,
Bolura Movsesi, Movsesin hetevelov, ampi mej, yev tsovum mkrtvetsin. Bolura, che? Bolura ovker durs ekan Egiptosits, nank tesan et hrashk'a, vor tsova batsvets yev nranq antsan tsovi mechov, hataki mechov, inchpes tsamakov kansnein. Bolura nrantsits. Yev bolorn el nuyn hokhevor kerakura keran. Ovker vor yekeghetsi en galis. Am ovke vor yekeghetsi en gnum, es ovke vor ditum en kam gditen entaskum. Kap chuni te du kani tari es gnum yekeghetsi. Kap chuni te du durs es eke Egiptosis te che, karevora vor du hasnes Khanani yerkir. Karevora vor du mtnes Khanani yerkir. Gdvatsa bolorn en ukerakurn utum, bolorot ek nuyn kerakurn utum. Բայց նկատվում է, ես տեսնում եմ, որ ոմանց կյանքերը կայնացան։ Իսկ ոմանցը Երուսաղեմի մեջ է, Հորդանանա, ուղակի Հորդանանա։ Այո, պխտորա, Հորդանանա, պիտի պխտոր լինի։ Ոմանց կյանքերը նայում ես ճահճի ա նման։ Որովհետև ինքը մենակ վեկալել գիտի։ Ինքը մենակ տիրոջից վերցնում ա, չի տալիս։ Ինքը նմանվում ա ճահճի։ Այս ձեռը, որը որ վերցնել, գիտի այն միայն տալել պիտի իմանա։ Ամեն։ Այս ժամանակ դու թարմ ես լինում ամեն ժամանակ։ Իսկ ճահիճ ինքը մենակ վերցնել գիտի, ինքը տալ չգիտի, ինքը չի կարում տա, ինքը վերածվում է ճահճի։ Այնտեղից մեկ էլ լսում ես գորդի ձայնա գալիս։ Լիքը մոծակ։ Անհանգստություն։ Գեշհոտ անապատ ներողություն ճահիճից։ Բայց Սևանը եւ վերցնել գիտի։ Եվ տալ գիտի։ Տեսնում ես մեծ գետ ա մտնում Սևան, եւ մի մեծ գետ դուրս ա գալիս Սևանից, եւ ջուրը քաղցրա համա, եւ այնտեղ մարդի գնում հանգստանում են ու գործեր չկան, որտեւ թարմ ա։ Բոլորն են նույն հոգևոր կերակուրն ուտում, բայց արդյոք ուտելուց հետո դու ի՞նչ ես անում։ Կամ բոլորի առաջ ա սեղանը գցվում, մի ճող սեղան։ Եվ արդեն ուտողից է, այդ պրոբլեմը ուտողից է, ինքը մենակ այդ օրը զեյթուն կուտի, թե ամեն ինչից կօգտվի։ Տան տիրուհին, որ սեղանը գցել է, ինքը բոլորին նույն չափ չէ հյուրասիրում է, բայց մեկը նստած, ես տեսել եմ, հա, զուբաչիսկով մենակ բզբզում է, զեյթուն է բզբզում։ Իսկ մարդ կա, ինքը սրանից էլ ուտեմ, սրանից էլ ուտեմ, ես էլ համով, ես էլ եմ ուզում, նրանից էլ կտակ, սեղանի այն ծառը մի բան կա, տվեք մի հատ ուտեմ, փորձեմ։ Այսպես մենք պիտի ուտենք, երբ որ գալիս ենք եկեղեցի, այսպես դու պիտի կերակրվես, այսպես պիտի քո հոգին սնուցես։ Ու հեջ պրոբլեմը քարոշչի մեջ չի, հավատա ինձ։ Պրոբլեմը քո մեջ է։ Ո՞տեղ դա իմ է շատ հաճախ, ես բոլորի դեմքը տեսնում եմ։ Մեկը խանդա վարված լսում ա, իսկ մեկին ուզում ես տանես, ասես, եղբայր, ես լուսկու չոպը վերցրու, դիր, որ բաց մնա։ Հա, կեր, համեցիր, եվ շարունակում ա, բոլորն են նույն հոգևոր ըմպելիքը խմեցին, որովհետև այն հոգևոր վեմից են խմում, որ նրանց հետ էր գնում, եւ այդ վեմը Քրիստոսն էր։ Մենք բոլորս նույն ջրից ենք խմում, բոլորս, այդ քաղցրահամ, այդ մաքուր ջուրը, եւ այդ վեմի անունն է Քրիստոս։ Բոլորս մենք պիտի սնվենք այդ վեմից։ Բայց Աստված նրանցից շատերին չհավանեց, ուստի անապատում ընկան, մեռան, հավալի մի փաստ։ Բոլորը դուրս եկան, բոլորին մեծ ապագա էր սպասվում։ Բոլորը պիտի գնային 40 օրում մտնեին Քանանի երկիր, 40 տարի, ես տրտունջի պատճառով, անհավատության պատճառով։ Նրանց ոսկորները անապատում սիրության եղավ, եվ սրանք մեզ օրինակ եղան, առաքյալն ասում ա, եվ սրանք բոլորը մեզ օրինակ եղան։ Ո՞ւմ օրինակին ես դու հետևում, ո՞վ ա քեզ համար օրինակ, որպեսզի մենք չարբաներ ցանկացող չլինենք, ինչպես որ նրանք ցանկացան։ Փառք Հիսուսին։
Իրեզ աստվածաշունչ եմ, ինք ուղակի, ինչպես քույրս ասեց, ուղակի պատմություն չի, պատմական գիրք չի, ինքը կյանքի գիրքա, ինքը ցույցա տալիս, եթե դու այսենց գնաս, մուլտիկա, նիպեի իզ էտեի վայտիշկի, կազլյոնըշ կմստանիշ, եթե ես տեսեն է, որ այդ ջրից մարդ խմում ա և կազյոլ ա դարնում, դու տեսել ես չէ մարդ խմեց դարավ, երկորդը խմեց դարավ, երորդը խմեց դարավ, չորդ կասես մի խմի, է մի խմի է ջրերից, և այդ ջրերը գիտես է ջրերի մասին նոր կարդացի, կարդացի որ մարդիկ, որ ինչ եղան, տրտնջացին, չար բաներ ցանկացան, և ընկան, դու տեսնում ես, եթե դու տեսնում ես, որ մարդը սխալ աղբյուրից ա սնվում, որ մարդը այս շեղումը վերցրեց, դու գիտես, նրա կորուստը լավ չի լինելու նրա վերջը, նա կործանվելույա, որտև աստվածաշնչում կան կոնկրետ ակսիոմաներ, այսպես անես, այսպես կստացվի, մեղքի վարձքը մահնա, հնազանդության վարձքը պսակնա, սեր ցանես, սեր կխաղես, հարգանք պատիվ ցանես, հարգանք պատիվ կհնձես, ատելություն ցանես, ատելություն կհնձես, որովհետև ուզենակ թե չուզենանք, հավատանք թե չհավատանք, ընդունենք թե չընդունենք, ցանկի եւ հունսկի օրենքը գործում է, ուզենանք թե չուզենանք, դա այդպես է, ուզենանք թե չուզենանք, կյանքը բումերանգ է, պտտվում վերադառնում է, բայց մենք տրտնջացնողներից չենք, ամեն, որից եմ ասում, բայց մենք տրտնջացնողներից չենք, որ խոտորվենք, ամեն, փառք Հիսուսին, արի աղոթենք, ես խնդրեմ փառաբանության թիմը գա, այո, մենք անապատում կտեսնենք Տիրոջ կենդանի խոսքը, գիտես, որտև այգին դառնում ա հենց անապատում, որտև մենք հենց անապատում ենք այգուղադրը հասկանում, որտև Տերը խոստացել ա, որ ես ձեր անապատը այգի կսարքեմ, ես ձեր անապատը կվերածեմ այգի, մենք պիտի անապատում նոր ջրերի աղբյուրներ գտնենք, ամեն, եւ եթե դու չես գտել քո ջրի աղբյուրը, փորի, խորացի, գտի քո ջրի աղբյուրը, թույլ տու, որ Աստված փորի, խորանա քո մեջ, հիշում ես այս երկու տներ օրինակը, ես շատ եմ բերել ու միշտ բերում եմ և բերելու եմ, որ երկու տներ օրինակ բերեց Աստված, մեկը կառուցվեց ավազի վրա, մյուսը կառուցվեց ժայռի վրա, փորեցին, ժայռը գտան և կառուցեցին, և երբ որ քամիները խզարկեցին, և գրվաշի եթե քամիները կգան, եթեյով ուրեմն կարա չգա, բայց գրված է երբ որ, գալույ այդ քամին իմացիր, գալույ այդ գետերը վարարելու են քո կյանքի և գալույ որ փորձի քո տունը, և այն մարդիկ, որոնք որ լսեցին խոսքը և կատարեցին, լսեցին և արեցին, նրանք նմանվեցին այն մարդկանց, որոնք որ իրենց սեփական տները կառուցեցին ժայռի վրա, և երբ որ քամիները եկան, թող գան քամիները, և նրանք կհամոզվեն, որ ես ժայռի վրա եմ կառուցված, քամիներ, գետեր, բարի գալուստ, բարի գալուստ, արի փորձի ինձ, որ ես էլ հասկանամ, արդյոք ես վեմի վրա եմ կառուցված, թե ավազի վրա, միջև քամիները, միջև գետերը, այն երկուսն էլ գեղեցիկ կանգնած են, երկուսի վրա էլ լուրջ աշխատանք էր արվել, պատերը, դռները, պատուհանները, կտուրը, մեջի ռեմոնտը, բայց արի ու տես, որ քամիները փորձեցին, հիմա այն մարդը, որ լսում ա և չի կատարում, և իր տունը կառուցում ա ավազի վրա, և նրա կորուստը մեծ է լինում, հարց, ով է ուզում, որ Աստված խոսի նրա հետ, ով ա ուզում, այսօր մի փոքր սենց ցավոտ տեղեր խփեցի, բայց ոչինչ,
Արթնացիր։ Արթուն եւ զարթուն։ Դա տարբերությունը արթուն եւ արթուն զարթունի։ Ո՞վ է ուզում Աստված իր հետ խոսան։ Իսկ ինչ ես անելու։ Ինչպես ես որոշել։ Արիաղոթենք։ Երկնային Աստված, մենք որոշել ենք, որ երբ որ դու խոսաս եւ ինչ էլ որ ասես, մենք քո ասածին ասում ենք այո եւ ամեն։ Մենք քո ասածին արձագանքում ենք մեր խոնարհումով, մեր ամենով։ Այո Տեր, թող քո երազանքները լինեն մեր կյանքերի մեջ։ Եթե անապատ, ուրեմն քո հետ։ Եթե վրան, ուրեմն քո հետ միասին։ Բայց Տեր, եթե մարդիկ կան, որ վրանի մեջ են եւ շատ բան չեն տեսնում, դուրս հանի նրանց վրանից եւ ցույց տուր աստղերը։ Այն բյուրավեր աստղերը, Տեր, ու դու պատրաստվում ես շատ տասնես նրանց սերունդը, տարծ ծովի մոտ եւ ասա նայեք ավազներին։ Նայի եւ տես, որ այս ավազի չափով կս շատ տասնեմ քո սերունդը։ Եթե կրակի մեջով, ուրեմն քո հետ, Տեր իմ Աստված, քո հետ միասին, ինչ էլ որ լինի, Տեր, քո հետ միասին, մենք պատրաստ ենք անցնենք, ընթացք անցնենք, մեր հավատքը պահենք, որպեսզի վաղը, մյուսօրը, Տեր, կամ երբ կլինի, ես չգիտեմ, մենք ամեն մեկս քեզանից ստանանք այն փառած պսակը, Տեր,